17 տարի անց մեր երկրում նոր դասագրքերի հրատարակման գործընթաց է իրականացվում 2-րդ, 5-րդ և 7-րդ դասարաններում, որտեղ այս տարվանից ուսումնառությունն իրականացվում է հանրակրթության նոր չափորոշչով, առարկաները կդասավանդվեն այդ չափորոշչին համապատասխանող դասագրքերով։ Մասնագետների խոսքով ժամանակակից աշխարհում աշակերտների կարողությունները պետք է համահունչ լինեն գիտելիքահեն հասարակության պահանջներին։ Այդ նպատակով շուրջ 4 տարի զանգակրատարակչությունն աշխատել է նոր դասագրքերի հայեցակարգի վրա։ Կարծես թե նրանք կարողանում են բավարարել այս և չափորոշիչների պահանջները, և նաև աշխարհում կրթության զարգացման միտումներն են կարողանում այսպես բավարարել։ Հիմա թե ինչքանով է հաջողվել, ես իհարկե վստահ եմ, որ հաջողվել է, որովհետև ես եմ նաև դրա հիմնադիրը այդ կոնցեպտի, բայց բոլոր դեպքերում չենք կարող վերջնականացնել մինչև այս տարի, այսպես փորձը չանցնի գոնե մի տարի ու հետադարձ կապով ուսուցիչներից իմանանք, տեսնենք հաջողվել է մեզ, չի հաջողվել։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հայտարարած մրցույթին մասնակցել են բազմաթիվ կազմակերպություններ և անհատներ։ Զանգակը ստեղծել է 21 անուն դասագիրք, տնօրենի խոսքով թեմաները փոխվել են կապված նոր չափորոշչի հետ։ Հիմա մի քիչ ազատություն ատրված և ուսուցիչներին, և նաև դասագրքի հեղինակներին։ Կոնկրետ ծրագրով ինք չի ասում, չի պարտադրվում, որ այս թեման անցնել, այսքան ժամ, այս թեմային հատկացնել այսքան ժամ, դրանք հիմնականում կարգավորում է ուսուցիչը, հեղինակային խումբը պիտի կարողանա ենկարգի դասագրքեր ստեղծել, որ ուսուցիչները կարողանան ճկուն ձևով օգտագործել այդ դասագիրքը։ Փոխնախարարի խոսքով, քանի որ գործընթացն առաջին անգամ էր իրականացվում, մրցույթի ընթացքում բազմաթիվ խնդիրներ էին առաջացել։ Դասագրքերի ստեղծման որոշ փուլեր երկարաձգվել էին, ինչի հետևանքով որոշ դասագրքերի տպագիր տարբերակներ դպրոցներին դեռ ամբողջությամբ հասանելի չեն։ Հարցը լուծվում է, մինչ այդ ուսուցիչներին դասագրքերը հասանելի են առցանց տարբերակով։ Լուրջ խնդիր ունեինք, ինչպես դասագրք հաստեղծ խմբերի ձևավորման, այնպես էլ դասագրքերի փորձակնության կազմակերպման հետ կապված, եւ այն դասագրքերը, որոնք այս տարի կմտնեն դպրոց, նաեւ սրանք փորձնական դասագրքեր են, եւ նոր չափորոշչի ներդրման շրջանակում մենք շատ կարեւորում ենք նաեւ մասնագիտական հանրույթից, ուսուցիչներից, նաեւ ծնողական համայնքից եկող արձագանքը, որովհետև դա կարևոր նշանակություն է ունենալու այն տեսակետից, որ մեզ համար ավելի հստակ կդառնա, թե որ դասագրքերն են առավել արդյունավետ, որոնք կշարունակեն գործածվել։ Դասագիրքը պիտի դիտարկվի որպես կենթանի օրգանիզմ և անդադ աշխատանք պահանջող։ Եվ դասագիրք ասելով արդեն պիտի հասկանանք նաև այն օգնությունը, որ դասագրքի հետևից պիտի գնա դպրոց, որովհետև նոր փոփոխությունները դա է մեզանից պահանջում։ Հրատարակչությունն ամբողջ տարվա ընթացքում կլինի ուսուցիչների կողքին, վեբինարների շարքն արդեն սկսել են։ Ավելի քան 8 դասընթաց են իրականացրել տարբեր առարկաների գծով։ Առաջիկայում կլինեն նաև սեմինարներ ու գործնական աշխատանքներ ուսուցիչներին նոր դասագրքերին ծանոթացնելու և վերապատրաստելու նպատակով։ Էլեն Սարգսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։